Եթերում բանակ հաղորդաշարն է, խոսափողի մոտ է Հրայր Փաշայանը։ Այսօրվա ծրագրում առաջարկում ենք ունկնդրել։ Օրերս Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության Պաշտպանության նախարարները աշխատանքային շրջայց են իրականացրել կենտրոնական ու հարավարևելյան ուղղությամբ գործող մի շարք զորամասեր իղեր ռազմական ու թիկունքային նշանակության օբյեկտներում։ Անկասելի և դիպուկ, կրակային տարափի խոցման գոտուց խուսափելու ոչ մի հնարավորություն չթողնող, խափանիչ, կանխարգելող և հյուրային ուժերի համար գործողությունների ազատություն ապահովող։ Այս բնութագրական ցուցանիշները վերաբերում են Պաշտպանության բանակի հրթիռահրետանային զորքերին, որոնք մասնագիտական տոնը նշում են հոկտեմբերի 19-ին։ Պաշտպանության բանակի և կրթության, գիտության ու սպորտի նախարարության համատեղ ջանքերով կազմակերպած հերթակամիջոցառումը միտված էր նախազորակոչային տարիքի պատանիներին հայրենիքի պաշտպանության նախապատրաստելուն և զինվորներին բնորոշ որակներ ձևավորելուն։ Ընթացիկ ուսումնական տարվա պատրաստության պլանի համաձայն, օրերս Պաշտպանության բանակի զորամասերի արտահասթիկային հրշեջ խմբերի պետերի հետ անց են կացվել մասնագիտական հավաքներ, նպատակ ունենալով կատարելագործել և ամրապնդել հավաքի մասնակիցների մասնագիտական ունակությունները։ Հադրութի շրջանի Տումի գյուղում նշվել է ապրիլյան պատերազմի նվիրյալ մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանի ասպետ Սուրեն Մելքումյանի ծննդյան 40-ամյա տարելիցը։ Արցախի հյուսիսային սահմանագոտում տղաները կազմ ու պատրաստ են, պատրաստ մարտավարամասնագիտական առումով ու հոգեպես։ Չնայած վերջին օրերին առաջնագծում լարվածություն չի նկատվել, դիրքապահները մշտապես գոնն իրականացնում հայերենիքի պաշտպանության առաքելությունը։ Այս եւ այլ թեմաների մասին ավելի մանրամասն առաջիկա օրերին։ Աշխատանքային այց։ Հայկական երկու հանրապետությունների ռազմական համագործակցության ծրագրի շրջանակում օրերս աշխատանքային այցով Պաշտպանության բանակի այցելել Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը։ Արցախի Հանրապետության իր պաշտոնակից գեներալ լեյտենանտ Կարեն Աբրամյանի ուղեկցությամբ Դավիթ Տոնոյանը եղել է ռազմական ու թիկունքային նշանակության մի շարք օբյեկտներում, քննարկվել են համագործակցության ծրագրով նախատեսված հետագա անելիքներին վերաբերող հարցերի լայն շրջանակ։ Աշխատանքային շրջայց։ Օրերս Արցախի Հանրապետության Պաշտպանության նախարար, Պաշտպանության բանակի հրամանատար գեներալ լեյտենանտ Կարեն Աբրահամյանը աշխատանքային շրջայց է իրականացրել կենտրոնական ու հարավարևելյան ուղղությամբ գործող մի շարք զորամասերում։ Պաշտպանական գերատեսչության ղեկավարը շնորհակալություն է հայտնել հրամանատարության ու ժամկետային զինծառայողներին վերջերս անցկացված ռազմավարական զորավարժություններին ցուցաբերած արդյունավետ մասնակցության համար, ընդգծելով, որ բոլոր դրական արդյունքները, որոնք արձանագրվել են համաբանակային նշանակության միջոցառման ժամանակ, պետք է զարգացնել ու ամրապնդել հետագա ուսումնամարտական գործընթացներով։ Բանակի հրամանատարը նաև անդրադարձել է ստորաբաժանումների առջև դրված հետագա խնդիրներին, առանձնահատուկ ուշադրություն դարձնելով մարտական պատրաստության ու պատրաստականության համալիր միջոցառումներին։ Զորամասերում Կարեն Աբրահամյանը նաև անց եկացրել ծառայողական խորհրդակցություններ, որոնց ընթացքում քննարկվել են առաջնագծում իրականացվող ինժեների ամրաշինական աշխատանքներին վերաբերող տարբեր խնդիրներ։ Հրթիռահրետանային զորքերի օրը։ Անկասելի և դիպուկ, կրակային տարափի խոցման գոտուց խուսափելու ոչ մի հնարավորություն չթողնող, խափանիչ, կանխարգելող և հյուրային ուժերի համար գործողությունների ազատություն ապահովող։ Այս բնութագրական ցուցանիշները, որոնց ցանկը գերադրական տարբեր աստիճաններով անշուշտ կարելի է շարունակել, վերաբերում են Պաշտպանության բանակի հրթիռահրետանային զորքերին, որոնք ստեղծման օրից առ այսօր համակայլ, իսկ հաճախ նաև առաջանցիկ տեմպերով աճելով ու զարգանալով Հանրապետության զինված ուժերի մյուս բոլոր զորատեսակների և ծառայությունների հետ, միշտ կարողացել են լինել պատերազմի աստծո կոչման կրողն ու հանդիսանալ մեր երկրի հուսալի կրակե վահանը։ Բանակային հրետանին ստեղծվել է Արցախի ինքնապաշտպանական ուժերի ձևավորմանը զուգահեռ ազատամարտի ուրեցող աճող պահանջների թելադրանքով, սակայն խիստ ցուղ ու սահմանափակ միջոցներով։ Զորատեսակի ստեղծման հիմքում խորհրդային տարիներից անսարքության պատճառով Արցախում թողնված մի քանի հակակարգտային KS-19 տիպի թնդանոթներն ու ոլորտի իրախտավորների ստեղծագործ միտքն էր։ Արդյունքում կարճ ժամանակ անց ձևավորվեց Պաշտպանության բանակի հրետանային զորատեսակը, որը փայլուն ներդրում ունենալով ադրբեջանական բանակին զինադադար պարտադրելու գործում և շարունակեց իր կայացման ճանապարհը հետպատերազմական շրջանում։ Պաշտպանության բանակի հրետանին գերազանց է գործել նաև 2016 թվականի ապրիլյան պատերազմի օրերին, ինչպես նաև դրան նախորդած ականետային դիմակայության ժամանակ։ Բոլոր օղակների հրետանավորների արհեստավարժ գործողությունների,
Հմուտ ղեկավարման շնորհիվ հաշված օրերի ընթացքում լիովին ծախողվեցին հակառակորդի հետագա ծրագրերը։ Ապրիլյան արշակատման ընթացքում ցուցաբերած արիության և մասնագիտական կոչմանը հավատարիմ լինելու համար բազմաթիվ հրետանավորներ արժանացել են պետական ու գիրատեսչական բարձր պարգևների։ 2016 թվականի ապրիլից հետո բանակային մյուս բոլոր կառույցների և ստորաբաժանումների հետ զարգացման նոր շրջափուլ մեկնարկեց նաև հրետանային զորքերի համար։ Արդյունքում էականորեն մեծացավ զորատեսակի կրակային հզորության աստիճանը, հետախուզության վարման և կառավարման արդյունավետությունը, արդիականացվեցին առկա զինատեսակները, ձեռք բերվեցին նորերը։ Այսօր հրետանին առկա է բանակից մինչև դասակնկած բոլոր օղակներում, գործելով ինչպես այլ ստորաբաժանումների կազմում, այնպես էլ որպես առանձին զորային միավոր։ Իսկ ընդհանուր խնդիրը հետևյալն է. արագ և առանց ժամանակ կորցնելու կարողանալ հակազդել հակառակորդի հավանական սադրանքներին և ապահովել յուրային ուժերի պաշտպանողական և հարձակողական բնույթի գործողությունները։ Հենց այս խնդրի կատարմանը մշտապես պատրաստ լինելու գիտակցումով են պաշտպանության բանակի բոլոր հրետանավորները շնորհավորում միմյանց ու ստանում շնորհավորանքներ, իրենց մասնագիտական տոնորվա կապակցությամբ, որը ավանդաբար նշվում է հոկտեմբերի 19-ին։ Իգիտություն պաշտպանության բանակում պարտադիր ժամկետային ծառայություն անցնող անձնակազմի տեղեկացնում ենք, որ համաձայն բջջային հեռախոսներից օգտվելու նոր կանոնակարգի այսուհետ ժամկետային զինծառայողին թույլատրվում է ունենալ բացառապես տեսագրելու, ձայնագրելու, լուսանկարելու հնարավորություն և համացանցի հասանելիություն չունեցող բջջային հեռախոս։ Հաստատված կանոնակարգը խախտելու դեպքում զինծառայողը կենթարկվի կարգապահական տույժի, իսկ բջջային հեռախոսի մեջ ծառայողական կամ պետական բնույթի գաղտնիք պարունակող տեղեկություններ հայտնաբերվելու պարագայում հնարավոր է նաև քրեական պատասխանատվության։ Արգելի հայրենակիցներ, Արցախի Հանրապետության պաշտպանության նախարարությունը զգուշացնում է. Հանուն զինծառայողների անվտանգության խստագույնս հորդորում ենք հետևել նոր կանոնակարգով սահմանված բոլոր պահանջներին, ինչպես նաև բջջային հեռախոսով չքննարկել զինվորական ծառայությանը վերաբերող թեմաներ, չթերագնահատելով անգամ ամենահասարակ հեռախոսի հնարավորությունները։ Մրցումներ ռազմականացված հնգամարտից։ Նախազորակոչային տարիքի պատանիներին հայրենիքի պաշտպանությանը նախապատրաստելու, հայրենասիրություն դաստիարակելու և ապագա զինվորների համար համապատասխան որակներ, վազքի, նռնակի նետման, նշանակետի խոցման, անհատական պաշտպանության միջոցների ճիշտ օգտագործման ընդունակություններ և հմտություններ ձևավորելու նպատակով պաշտպանության բանակի և կրթության, գիտության ու սպորտի նախարարության համատեղ ջանքերով պարբերաբար կազմակերպվում են տարբեր բնույթի սպորտմասայական միջոցառումներ։ Վերոնշյալ նպատակներն էին հետապնդում օրերս ռազմականացված հնգամարտից կազմակերպված մրցումները։ Դրանք անց են կացվել երկու փուլով։ Առաջին փուլում կազմակերպվել են շրջանային մրցումները, որտեղ ձեռքբերումներ ունեցած թիմերը հնարավորություն ստացան մասնակցելու երկրորդ հանրապետական փուլի մրցումներին։ Արցախի Հանրապետության կրթության, գիտության և սպորտի նախարարության ռազմահինասիրական դաստիարակության և արտադպրոցական ծրագրերի գլխավոր մասնագետ, մրցումների գլխավոր քարտուղար Մուրադ Շահրամյանի վստահեցմամբ տարեստարի ավելի են բարձրանում մասնակիցների ֆիզիկական ունակություններն ու ակտիվության ցուցանիշները, ինչը նշանակում է, որ նման ձևաչափով մրցումներն արդարացված են ու պահանջված։ 9-րդ տարին անց եկածն ռազմականացված հնգամարտի հանրապետական մրցումները, մրցումների ծրագրով նախատեսված է 5 մրցաձև, ռազմականացված կրոսավազք, վազք 100 մետր, վազք 1000 մետր, վերելք ուժով և նռնակի նետում մրցաձևերը։ Նպատակը հիմնականում այն մրցաձևերն անտրված ապագա զինվորի կայացման համար անհրաժեշտ մրցաձևերն են, բոլորն են անհրաժեշտ, որպեսզի մեր զինվորը հետագայի բանակի ծառայության ժամանակ օգտագործի ավելի հեշտ տանի ծառայությունը, և տարեստարի գրալով նկատում եք, որ մրցումների արդյունքները ավելի են գոհացնում, ավելի բարձր ցուցանիշներ ցույց տալիս, և իհարկե ցանկալի է, որպեսզի մեր այս շրջանները, Շահումյանի, Քաշաթաղի շրջանները մի քիչ ավելի արդյունքներ ցուցաբերեն, արդեն միշտ լավագույն արդյունքները ցուցաբերում են, ինչպես ամեն տարի Մարտունու, Ասկերանի շրջանները, Հադրութի շրջանը և Ստեփանակերտ քաղաքը։ Հիմնականում նորից էլի հաղթեց ուժեղագույնը Մարտունու շրջանը, նորից ուժեղեր բոլոր մրցաձևերից էլ լավագույն ցուցանիշը ցույց տվեց, և իմ կարծիքով մրցումները իր նպատակին հասել են։ Թիմային և անհատական պայքարում առաջին պատվավոր տեղը գրաված Մարտունին ներկայացնող Արմեն Օհանյանն ու նրա թիմակից Արմեն Գաբրիելյանը, շնորհակալություն հայտնելով կազմակերպիչներին նման հնարավորություն ընձեռնելու համար, որպես ապագա զինվորներ նույնպես կարևորեցին սպորտի դերը Մարտունակ
և ցանկացած պայմաններում գործելու պատրաստորաբաժանումներ ունենալու գործում։ Թե թիմային պայքարում և թե անհատական պայքարում գրավել եմ առաջի տեղը։ Այսի միջոցառումները մոտիվացնում են նախազորակոչիկների, մեծ նշանակություն ունի այսպիսի միջոցառումները պատանիների համար և որպես ապագա զինվոր կոնկրետ այս միջոցառումը շատ կարևոր դեր է խաղում պատանիների համար։ Շատ շնորհակալություն եմ ուզում հայտնել թե կազմակերպիչներին և թե մեր զինղեկին։ Շատ ուրախ եմ, որ գրավեցինք առաջին տեղը, ցանկանում ապագայում նույն ձև շարունակինք, շատ մեզ պետք գալու բանակում ենք ֆիզիկականը։ Հիշեցնենք, որ թիմային ու անհատական պայքարում մրցանակային տեղեր զբաղեցրած թիմերն ու մարզիկները կրթության, գիտության և սպորտի ու պաշտպանության նախարարությունների կողմից պարգևատրվեցին պատվոգրերով ու թանկարժեք նվերներով։ Արցախի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը պայմանագրային հիմունքներով ծառայության է հրավիրում մինչև 40 տարեկան պահեստազորայինների հետևել մասնագիտությունների գծով. էքսկավատորավար, բուլդոզերավար, գրեյդերավար, շարժիչագործ, ավտոէլեկտրիկ, գազաէլեկտրաեռակցող, հականագործ, վարորդ, սագրավոր, հրաձիգ, նռնակաձիգ, գնդացրորդ, դիպուկահար և այլն։ Ծառայության ընթացքում պայմանագրային զինծառայողները կօգտվեն զինծառայողների և նրանց ընտանիքների սոցիալական ապահովման մասին Արցախի Հանրապետության օրենսդրությամբ նախատեսված բոլոր իրավունքներից ու արտոնություններից։ Ծառայության ժամկետը սահմանվում է ըստ կողմերի միջև կնքված պայմանագրի պահանջների։ Տեղեկացնում ենք, որ պաշտպանության բանակում ներդրված նոր կարգի համաձայն պայմանագրային հիմունքներով ծառայության ընդունված զինծառայողների ծառայողական պայմանների բարելավման արդյունքում վերջիններիս հնարավորություն կտրվի շաբաթ և կիրակի օրերին զբաղվել իրենց ընտանեկան ու կենցաղային հոգսերով։ Իսկ հունիսի 1-ից նրանց տրամադրվող դրամական բավարարման չափը կախված ծառայողական առանձնահատկությունից արդեն իսկ աճել է 15-25%-ով։ Առավելման մասին տեղեկություններ ստանալու համար ցանկացողները կարող են դիմել տարածքային զինկոմիսարիատ կամ պաշտպանության բանակի կադրերի բաժին։ Պարապմունքները որպես հաջողության գրավական։ Ընթացիկ ուսումնական տարվա պատրաստության պլանի համաձայն օրերս պաշտպանության բանակի զորամասերի արտահաստիկային հրշեջ խմբերի պետերի հետ անց են կացվել մասնագիտական հավաքներ, նպատակ ունենալով կատարելագործել և ամրապնդել հավաքի մասնակիցների մասնագիտական հմտությունները հրդեհային անվտանգության ապահովման և կանխարգելման գործում։ Պաշտպանության բանակի թիկունքի հրդեհային անվտանգության ծառայության բաժանմունքի պետ, փոխգնդապետ Դավիթ Ֆարսյանի խոսքով, տարեստարի համալրվում և որակական նոր հաջողություններ են գրանցում հակահրդեհային անվտանգության ապահովման ոլորտում։ Ձերբերումներն ու հաջողությունները շատ են, անելիքները նույնպես։ Փոխգնդապետ Ֆարսյանը ուրախությամբ է նշում, որ պաշտպանության բանակի բոլոր ստորաբաժանումներն ու զորամասերը համալրված են հրդեհային անվտանգության ապահովման համար անհրաժեշտ սարքավորումներով ու գույքով։ Այս տարի պաշտպանության բանակի որոշ հրդեհավտանգ օբյեկտներ և սահմանամերձ զորամասեր համալրվել են ժամանակակից 4 հրշեջ մեքենաներով, ինչը թույլ կտա էլ ավելի պաշտպան ձևով իրականացնել հակահրդեհային անվտանգության ապահովումը։ Նշվեց նվիրյալի 40-ամյակը։ Հադրութի շրջանի Տումի գյուղում օրերս նշվել է ապրիլյան պատերազմի նվիրյալ մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանի ասպետ Սուրեն Մելքումյանի ծննդյան 40-ամյակը։ Ներկաները ծաղիկներ են խոնարհել Տումի գյուղում Սուրեն Մելքումյանի հիշատակը հավերժացնող խաչքարին և զոհված ազատամարտիկների հուշարձանին։ Համանքի ակումբում կազմակերպված հուշ ցերեկույթին ներկա էին Սուրենի հարազատները, Տումի համայնքի բնակիչները, պետական այրեր ու բարձրաստիճան զինվորականներ։ Հիշելով ու բարձր գնահատելով նվիրյալի սխրանքները, ներկաները կիսվել են իրենց հուշերով ներկայացրել բախտորոշ դրվագներ Սուրեն Մելքումյանի կենսագրությունից։ Հուշ ցերեկույթի ընթացքում Սուրենի ընտանիքի անդամներին իրենց յախտիկի խոսքն են ուղել Պաշտպանության բանակի հրամանատարի բարեհոգեբանական ապահովման գծով տեղակալ գնդապետ Ստեփան Գևորգյանը, միավորման հրամանատարի բարեհոգեբանական ապահովման գծով տեղակալ գնդապետ Մանուկ Բադալյանը, Սուրենի մարտական ընկերներն ու համագյուղացիները, իսկ միջոցառման ավարտին ընթերցվել է Արցախի ազատամարտիկների միության նախագահ գեներալ-մայոր Սամվել Կարապետյանի յախտիկի խոսքը և հերոսի ընտանիքին հանձնել է հուշանվեր։ Միջոցառմանը ներկա բանակի ասպետ համույթի ներկայացուցիչներն էլ հանդես են եկել գեղեցիկ հայրենասիրական կատարումներով։ Անկախ ամեն ինչից դիրքապահները միշտ զգոն են։ Վերջին օրերին առաջնագծում լարվածություն չի նկատվել։ Այնուամենայնիվ մեր դիրքապահները զգոն են իրականացնում հայրենիքի պաշտպանության առաքելությունը։ Արցախի հյուսիսային սահմանագոտում տղաները կազմ ու պատրաստ են,
պատրաստ մարտավարամասնագիտական առումով ու հոգեպես։ Իրավիճակին լիարժեք տիրապետելով, Վաշտի հրամանատարը մշտապես անհատական զրույցներ է ունենում տղաների հետ, տալիս անհրաժեշտ ցուցումներ փոփոխող իրավիճակի վերաբերյալ, ուղղորդում մարտական հերթապահության կազմակերպման հարցերում։ Բոլորի համար միանշանակ է, պետք է ամուր պահել իրենց վստահված հայրենիքի սահմանները։ Մարտական հերթապահությունն իրականացնում են, չմոռանալով հավուր պատշաճի կազմակերպել նաև իրենց հանգիստը, ինչն էլ ապահովում է բարեհոգեբանական կայուն վիճակի առկայությունը, և չնայած հարաբերական անդորին, զինվորները ամեն վարկյան ուշադիր են, վստահ, որ հակառակորդի որևէ ոտնձգության փորձի դեպքում կգործեն անսխալ։ Մնակլիմայական բարդ պայմանները հյուսային սահմանագոտու պահապաններին թևաթափ չեն անում։ Հակառակը, ասում են, որ հպարտ են, որ հենց այստեղ են ծառայում և պաշտպանում Արցախի հյուսային դարպասները։ Միևնույն ժամանակ վստահություն են հայտնում, որ հակառակորդի ցանկացած ոտնձգություն, ինչպես նախկինում այսուհետ ևս, կստանա շատ կոշտ հակահարված։ Արցախի այսօրվա դիրքապահները, հյուսային սահմանագոտուց մինչև հարավային ուղղությամբ տեղակայված դիրքեր, պատրաստ են իրենց մարտավարամասնագիտական և տեխնիկական անհրաժեշտ պատրաստվածությունն ու բարեհոգեբանական կայուն վիճակը ցուցադրել իրական մարտական պայմաններում և կանխել հակառակորդի յուրաքանչյուր մտահղացում։ Եթերում բանակ հաղորդաշարի հերթական թողարկումներ։ Կհանդիպենք մեկ շաբաթ անց։